Ես առաջին հարցս տամ, որքան գումար եք ծախսել ընդհանրապես այս գիրքը ազգային ժողովի պահանջին, մեկ հատի վրա որքան գումար եք ծախսել, խնդրում եմ, եթե հիմա չիմանաք, եզրափակի ձեր ելույթում չշտեք ասեք։ Ձեր բուն գործառույթը բյուջեի հատկացված գումարների արդյունավետությունն է։ Հիմա տեսեք, 60 էջանոց գիրք եք տվել, որի ուղիղ կեսը այսպես դատարկ էջեր է։ Ես ուզում հասկանալ, սա ըստ ձեզ արդյունավետ բյուջեի ծախսման միջոց է, թե որ տեսեք, դատարկ էջեր, դատարկ էջեր, դատարկ էջեր, դատարկ էջեր, կարող է ասեք 10 դրամ է մի էջը, բայց 60 էջ, 600 դրամ, 132 պատգամավոր, մեկուսուս չի աշխատավարձ է կազմում։ Եվ երկրորդ, գրել եք 14 տարատեսակով, կարող էիք 20 տարատեսակով գրել, գիրքը կլներ 120 էջ, օրինակ ազգային ժողովում մենք ստանում ենք այսպես օրակարգը, գրված է 8 տարատեսակով և այս հետևի էջը խնայած տարաչափով։ Այդ հարցերին խնդրում եմ պատասխանեք և նաև կասեք, չեք կարծում, որ սա հենց ինքը վկայում է, որ բյուջեի անարդյունավետ ծախս եք դուք կատարում և այդ թրենդայինի մեջ ասած վեթինգը պետք է սկսեք ձեր հանձնաժողովից։ Շնորհակալություն։ Ասեմ, որ այդ դիրքը տպագրվել է, եթե տեսնում եք, թղթի ծախսն է ու քարտրիջի ծախս է, գնում չենք իրականացրել, ինչպես… Մեր մոտ ունենք համապատասխան սարքավորում, որի միջոցով թուղթը դրել ենք, սարել ենք ծախսեր ըստ էության։ Ասեմ ձեզ, մեզ, եթե չեմ սխալվում, ինչպես… Պարոն Բաբաջանյան, չէ պարզա, որ պետականը, բայց խնդրում եմ տեղից նոր գրամացնենք սաղով խոսում։ Փորձել ենք, որ դա… Տեսեք, մեր հաշվեքնությունները, արձանագրությունները, 100-րդ արձանագրությունը, որ նշեցի, ընդհանուր առմամբ մի քանի հազար էջ է։ Մենք փորձել ենք հարգելով ազգային ժողովին, պատգամավորներին, կարճ հաղորդում ինչքան հնարավոր ավելի մաչելի լինի։ Ճիշտ ասած, քննարկում էինք երկու էջանոց անել, թե ամեն էջի վրա մի ուրեմն բան, այդ երևի անարդյունավետ եղել, բայց ինքս իմ տեսակետից ելնելով թերթողի համար դա ավելի ուրեմն հարմար է։ Ձեր առաջարկությունը հաշվի կառնենք, սրանից հետո ազգային ժողովի ներկայացվող փաստաթղթերը նույնը կանենք երկու էջանի։ Արձագանքեք, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Յոլյան, որ ընդունեցիք, որ դուք եք հենց անարդյունավետ բյուջեի միջոցները ծախսել, հաստատ։ Ես չընդունեցի, խնդրում եմ իմ ասացնելը ճիշտ մեկնաբանել։ Ավելի վատ, որ չեք ընդունում, որ սա ձեր կարծիքը բյուջեի անարդյունավետ ծախս չի։ Ամեն դեպքում այստեղ մենք նաև էլեկտրոնային ենք ստանում, կարծում եմ պատգամավորները դեմ չեն լինի, որ էլեկտրոնային ստանան, գրավոր ցանկությամբ թող ով ուզում է այս ձեր գրքի տարբերակով ստանա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Եթե անարդյունավետությունը վերաբերում է նրան, որ մի տուփ 2000 դրամանոց թուղթ ենք ծախսել, ես ձեր հետ համաձայն եմ, բայց ամեն դեպքում դա արվել է նրա համար, որ քաղաքակիր ձևով պատգամավորների համար ինչքան հնարավոր է մատչելի և ընթերնելի լինի այդ ամենը, բայց հաշվի կառնենք, սրանից հետո ընդամենը էլեկտրոնային տարբերակով կուղարկենք, եթե բոլորը դրա կողմնակից լինեն։